Եթե դուք մոնիտորինգ իրականացնեք ոլորտում, նույն սննդի անվտանգության ոլորտում, դուք կհասկանաք, որ կտենաք, որ մեր մոտ շատ մեծ քանակության ապրանքը ներկրվում ու մենք բացարձակապես չգիտենք դրա որ տոկոսն է ԳՄՕ։ Մենք ընդամենը ունենք որոշ պաշտոնյաների ամպագորգոր հայտարություններ, որ ԳՄՕ չի։ Ահա դա հիմնավորում է, պաշտոնյան կարող է երթևի, որ դա ԳՄՕ չի, մենք պետք է հավատանք ապացույցները, տվյալները, ի վերջո մենք ժողովրդի իրավունք ունի իմանալ ինքը ինչա օգտագործում։